Ժամը 12-ին պաշտպանության բանակի ստորաբաժանումները հարավային ուղությամբ խփել են թշնամու 3 օդանավ, 2 տանկ, տեղեկացրել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը։ Ադրբեջանը նորից հարվածում է Ստեփանակերտին, կան ավերածություններ, քաղաքացիական տուժածներ, հայտնել է Արծրուն Հովանիսյանը։ Գյանջայի ռազմական օդանավակայանը հոդս ցնդեց, հայկական զինուժը հարվածել է Գյանջայի ռազմական օդանավակայանին, գրել է Արցախի նախագահի մամուլի քարտուղարը։ Ադրբեջանի ահաբեկչական բանակը շարունակում է թիրախ դարձնել բնակչությանը, կիրառելով պոլոնեզ և սմերջ համակարգեր։ Ադրբեջանի զինվորական օբյեկտները այսուհետև դարձան պաշտպանության բանակի թիրախներ, հայտարարել է Արցախի նախագահը։ Եթե թշնամին համապատասխան հետևություն չանի, մենք շարունակելու ենք համաչապ ու հուշկու հարվածները, կազմալուծելով և կազմականդելով թշնամու բանակը և թիկունքը։ Այս պահին հանձնարարել եմ դադարեցնել կրակը քաղաքացիական բնակչության շրջանում անմեղ զոհերից խուսափելու համար, հայտարարել է Արցախի նախագահը։ Արայիկ Հարությունյանի հրամանագրով ևս 5 հոգի արժանացել է Արցախի հերոսի կոչմանը, նրանցից մեկը հետմահու։ Ուզում եմ փառքով նշել, որ բանակ ամբողջությամբ կատարում է իր արջև դրված խնդիրը, հրամանատարից գեներալ Հարությունյանից մինչև շարքային զինվոր, որը գտնում է առաջնագծում, փայլուն կատարում են, և ուզում եմ հպարտությամբ ասել, որ իրականում ունենք աշխարհի ամենապրոֆեսիոնալ բանակը։ Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ տիպի կրակ չի արձակվում, Ադրբեջանի ուղղությամբ հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի տարածք որևիցե հեռահար հրետակոծություն կամ հրթիռների օգտագործում չի իրականացվել դեռևս։ Ադրբեջանում միլիարդավոր դոլարների հասնող արևմտյան նախագծերը, ենթակառուցվածքները, գազամուղներն ու նավթամուղները, որպես տարածաշրջանի անվտանգության երաշխավոր, պետք է այլևս առնվեն հայկական զինված ուժերի նշանառության տակ, քանի որ դրանցից ստացվող նյութական միջոցները հասույթը Բաքվի իշխանությունը օգտագործում է տարածաշրջանում ահաբեկության տարածման նպատակով։ Սա այլևս հրատապ կարևորության հարց է, գրել է ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Նամուծ արգրաված զենք զինամթերքի մի փոքր մասը պաշտպանության բանակը հրապարակել է լուսանկարներ։ Արցախի ճակատում փոխհրաձգություն է, որոշ հատվածներում ցածր ինտենսիվությամբ կրակ է վարում նաև հրետանին, հայտնել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ Վիրավոր զինվորների չատերն արդեն առողջացել են և շուտով կվերադառնան ծառայության, հայտնել է պաշտպանության նախարարությունը։ Պաշտպանության բանակը ոչնչացրել է թշնամու հարձակման նախապատրաստվող զրահատեխնիկայի խոշոր խմբավորում, զգալի քանակությամբ սպառազինություն և կենդանի ուժ հայտնել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ Գիշերը ժամը 10-ի դրությամբ ոչնչացվել է թշնամու 123 անոթաչու, 14 ուղաթիռ, 355 զրահատեխնիկա, 14 օդանավ, 4 մերջ, թշնամին ունի 2745 զոհ, հայտնել է պաշտպանության նախարարությունը։ Պաշտոնական տվյալով թշնամու դեմ մարտերի ընթացքում զոհվել է 209 զինծառայող։ Մամվել Գրիգորյանը միանալով Արցախի նախագահի ու ժողովրդի կոչին դիմել է բոլոր կամավորներին։ Այլևս ժամն է մեկնելու առաջինգից, բոլորս իզեն մղելու մեր Սուրբ Պատերազմը։ Ես անձամբ ոտքի եմ կանգնած այս պահին, ինձ հետ պատրաստ կամավորներով շարժվելու դեպի Արցախ, գրել է Մամվել Գրիգորյանը։ Լոս Անջելեսի հայերը փակել են Հոլիվուդի մի քանի փողոց ընդդեմ թուրք-ադրբեջանական ագրեսիայի։ Համոզված ենք, որ այս մարտական գործողություններին թուրքական անոթաչունները, հարվածային անոթաչունները կառավարում է հենց Թուրքիան, ասել է արտաքին գործերի նախարարի տեղակալը Ուկրաինա 24-ին տված հարցազրույցի ժամանակ։ Անգելա Մերկելը սատարել է Լեռնային Ղարաբաղի հարցի առնչությամբ Թրամփի, Պուտինի և Մակրոնի համատեղ հայտարարությունը։ Ռուսաստանը իր խաղաղապահներին կարող է տեղակայել Լեռնային Ղարաբաղում միայն Ադրբեջանի և Հայաստանի համաձայնությամբ, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Պեսկովը։ Իսրայելական Jerusalem Post պարբերականը ներկայացրել է, թե ինչպես է Ադրբեջանը Արցախում կիրառում իսրայելական լորա հրթիռ, ինչի հետևանքով ավերվել է կամուրջը։ Թուրքիան կրկին հատել է կարմիր գիծը, ժամանակն է սթափվել և տալ հստակ գնահատական։ Նիդերլանդների քրիստոնեական միություն կոալիցիոն կուսակցությունը դատապարտել է Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին։ Թուրքիայի դեմ պետք է նախապատրաստել պատժամիջոցներ, հայտարարել է Ավստրիայի ժողովրդական կուսակցության պատգամավոր Լուկաս Մանդլը։